Ավելի քան 1000 կտավի հեղինակ Փափագալոյանի աշխատանքներում բնությունն ու մարդիկ են։ Կյանքն է Ալոյանական գույններով ու տաղանդավոր վանաձորցու ձեռագրով։ Լորին Ալոյանի համար ներշնչանքի աղբյուր է, ծննդավայր Կիրովական իհարկե իր առանձին ու կարևոր նշանակությունն ունի։ Ալոյանն ու վանաձորը իրար հետ նույնքան համերաշխ են, որքան նկարչի վրցինն ու կտավը։ Վրցին, որը դեռ երկար պետք է ծառայի Ալոյանի մտքին, և կտավ, որի վրա մշտապես պետք է արտացոլվի վանաձորի անցյալն ու ապագան։ Իմ քաղաքը շատ-շատ եմ սիրում, որովհետև այն բնությունը, որ ունենք մենք, այդ ամեն ինչը նստած է իմ հոգում։ Առանց դրա անհնար է ինձ համար ապրել։ Փափագալոյանը դպրոցին զուգահեռ սովորել է Վարազորի գեղարվեստի դպրոցում, ավարտել է Երևանի Աբովյանի անվան մանկավարժական ինստիտուտի կուլտուրայի ֆակուլտետի գեղանկարչության բաժինը։ Աշխատել է հանրակրթական դպրոցներում որպես նկարչության դասատու, գեղագիտության ազգային կենտրոնի Վանաձորի մասնաճյուղում որպես կերպարվեստի ուսուցիչ, խմբավար, այնուհետև փոխտնօրեն։ Նկարիչների մի շարք միությունների անդամ է, 2011 թվականից նշանակվել է Վանաձորի կերպարվեստի թանգարանի տնօրեն, հրապարակվել է Փափագալոյանի անթեղ բանաստեղծությունների գրքույկը։ Ալոյանը պարգևատրվել է Մշակույթի նախարարության ոսկե մեդալով, նա անհատական ցուցահանդեսներ է ունեցել ինչպես Վանաձորում և մայրաքաղաքում, այնպես էլ Հայաստանի սահմաններից դուրս։ Հայաստանի Հանրապետության Նկարիչների Միության Լոռու մարզի նկարիչների բաժանմունքի նախագահն է։ Ալոյանի հագեցած կենսագրությունից այս դրվագները լավագույնս բնութագրում են նկարչի անցած ուղին։ Կյանք, որը Ալոյանը ապրել է Վանաձորում առանց մտածելու այն լքելու մասին, չնայած այն բանին, որ աշխարհի տարբեր երկրներում ապրելու հնարավորություն է ունեցել։ Երբ որ ընդունվել էի Երևանում, արդեն առաջ կուրս էի, շաբաթը մեկ անպայման գալիս էի առաջ տարին, գալիս էի ոչ թե չնեղանան ոչ մեկը, ոչ թե հարազատներից էի կարոտում, ավելի շատ կարոտում էի մեր քաղաքի իրեն բնությամբ։ Ամբողջ մանկությունս անցել է անտառներում, Վանաձորի, Կիրովականի սարերում, այն ամենաառաջի գառնան առաջի ձնծաղիկից սկսած մինչև ուշ աշուն բնության մեջ է մրել։ Փափագալոյանի պատկերացմամբ Հայաստանը հաստաբուն ծառ է, իսկ Վանաձորը բերքառատ ճյուղ, որը խնամքի կարիք ունի։ Հաճախ շատերը քննադատում են բացասական մի շարք երևույթներ առանց մտաբերելու պարզ ճշմարտությունը, որ ծառը պետք է ջրել, բայց տիրոջ նման։ Եթե տիրոջ նման մտածենք, քաղաքը կլինի մերը, փողոցը կլինի մերը, ամեն ինչ կլինի մերը, և մենք եթե մերն է, այլևս երբեք չենք կերտուտի։ Որովհետև այդ տեսեք, մենք շենքեր ունենք, որ շքամուտքերը մտնում ես, կեղտոտ է, վատ է, բայց համոզված եմ, որ շքամուտքում ապրող մարդկանց տները մտնես, կեղտոտ չի լինի, մաքուր կլինի։ Այդ կուզենայի, որ բոլորս ըմբռնեինք, որ շքամուտքն էլ ա մերը, ու երբ որ ամեն ինչ կզգանք, որ այդ ամեն ինչը մերն ա, տեր կլնենք տիրոջ նման, կմտածենք ամեն ինչ լավ կլինի։ Այն ժամանակ ինչ էլ որ բացասական բաներ կլինի, մենք նորից տիրոջ նման մտածելով կողենք ու կողորտենք։ Ուստի պետք է լինել խելոք մեծերից դասեր քաղելու համար և հանճարեղ, որպեսի սովորեցնեն փոքրերը։ Այո, Վանաձորի տերը վանաձորցին է, այն վանաձորցին, ով արմատից հեռու չի գնում։ Որպես արդեն ավակ սերնդի ներկայացուցիչ, ինչպես մեր ավակներն էին մեզ երիտասարդ ժամանակ խորհուրդ տալիս, մենք նույնպես որոշակիորեն խորհուրդ ենք տալիս, որ արմատից հեռու չգնան։ Այն, ինչ արմատի հետ է կապվում, արմատի վրա լավ է աճում։ Կարող է նույնիսկ տարօրինակ թվա, բայց մենք ավակներս, նաև երիտասարդներից շատ բան ունենք սովորելու այսօր։ Ես չեմ խուսափում նաև երեխաներից կարելի է սովորել, եթե կարողանաս։ Արդյոք դա համեստություն չի։ Չէ, չէ։ Որովհետև հասնել մանկական այդ մաքրության, այդ անկեղծությանը շատ հանճարեղ պիտի լինես, որ կարողանաս հասնես այնտեղ։ Ու մինչ Ալոյանական գույններով վրցինը ծառայում է նկարչի մտքին, ուրվագծվում է Վանաձորի վաղվա օրը։ Ոտ Աստված, որ մեր համբերությունն էլ բավարարի ու կարողանանք
երկրի ոտքի կանգնացնենք, մենք էլ այդ երկրի հետ ոտքի կանգնենք։ Կանաչ քաղաք իմ Վանաձոր, դու դեռ պիտի ծաղկես, դու սա պայծառ քո ապագա, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես։